դպրոցականների ամառային ճամբարներ ծաղկաձոր եւ հանքավան այս տարի մեկնելու է Երևանաբնակ շուրջ 1175 երեխա 20-ական օրով 3 հերթափոխ է մեկնելու առաջին հերթափոխով ճամբարներ մեկնածները 425-ն են Ինչպես է կազմակերպվում երեխաների առօրյան, ինչպես է պահպանվում թարմ սնունդը, ինչպիսին է սննդակարգը, դրա որակն ու քանակը։ Ամենօրյա հսկողությունը սահմանված պարբերաբար վերահսկվում է։ Դպրոցականների ամառային ճամբարներում բոլոր պայմաններն ապահովված են։ Առաջին ինչ են ուտում, երկրորդ ինչ են ուտում։ Մսով բորշ, պատրաստված կաղամբից, ամառային բոլոր բանջարեղեններով պամիդոր, կանաչ բիբար, կանաչեղեն։ Երկրորդը գրեշկայով փլավ։ Ճամբարական երեխաներին հերթական անգամ է այցելել Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության պետը, ծանոթացել ճամբարների պայմաններին, զրուցել երեխաների հետ։ Ո՞նց է անցնում երեխաներ օրը։ Շատ լավ։ Համով եք ուտում։ Այո։ Մտերմացել եք իրար։ Այո։ Արդեն ընկերներ ունեք։ Այո։ Ես խոստանում եմ պարոն Մարկարյանին փոխանցել ձեր այս ուրախ տրամադրությունը։ Երեխաների կեցության պայմանները նույնպես բավարար են։ Ճամբարի առօրյան էլ հագեցած է մարզական, կրթական ու ժամանցային միջոցառումներով։ Հանգստի ժամերին ընթերցողներ էլ կան։ Էլո բերեք հետ եկեղարուսական գիրքը։ Ինչ բացի։ Յուրաքանչյուր ջոկատում երեխաներ կան եւ Երևանից, եւ Հայաստանի տարբեր մարզերի համայնքներից։ Երեխաները ծանոթանում են նոր ընկերներ ձեռք բերում։ Որտեղից եք? Ամառային ճամբարների պայմաններն ու երեխաների առօրյան Երևանի քաղաքապետարանի մշտական հսկողության կենտրոնում են։ Ճամբարներ պարբերաբար այցելում են նաև Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սոցիալական ապահովության վարչության պետ Ռուզաննա Զաքարյանը եւ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ընտանիքի, կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Իդա Խաչատրյանը։ Դպրոցների ամառային հանգստի կազմակերպումը Հայաստանի կառավարության ծրագիրն է։ Շահառու երեխաները տարբեր սոցիալական խմբերի ընտանիքներից են՝ հաշմանդամ դարձած ծառայողների, ծնողազուրկ ու սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների դպրոցահասակ 4500 երեխաներ են ամբողջ հանրապետությունից։